Պետք է համաձայնեցնենք, թե ով է առաջինը խոսելու։ أن نتفق من سيبدأ بالتحدث أولا. Your Highness, Mr. President of United Ձերդ Գերազանցություն Արաբական Միացյալ Էմիրությունների պարոն նախագահ, bin Zayed Al أخي Nahyan, العزيز محمد بن زايد آل members نهيان، of the judging committee, ladies and أعضاء gentlemen. لجنة التحكيم الكرام First of all, I'd like to والجمهور. express my gratitude to أولا Նախ և առաջ իմ երախտագիտությունն եմ հայտնում դատավորների հանձնաժողովին այս մրցանակի համար։ for me to receive لاستلام هذه Մեծ պատիվ է ստանալ մրցանակ, որը التي կրում է تحمل اسم UAE, مؤسس دولة Արաբական Միացյալ Էմիրությունների հիմնադիր երջանկահիշատակ հիշատակ շեյխի անունը։ and actions Մեծ են առաջնորդում գործողությունները և տեսլականը վերափոխել են most prosperous and successful Արաբական Միացյալ Էմիրությունները աշխարհի ամենա My dear brother Sheikh Mohammed բարեկեցիկ և հաջողված երկրներից մեկին։ policy of his father إلى واحدة in من development, in الأكثر progress, نجاحا وازدهارا في in العالم. continued modernization. Today UAE is really an Այսօր example for many Արաբական Միացյալ countries Էմիրությունները իսկապես օրինակելի է բազմաթիվ երկրների համար, թե ինչպես վերափոխել երկիրը, ինչպես փոխել, ինչպես կառուցել հասարակություն, որն ապրում է խաղաղության, ներդաշնակության մեջ, հասարակություն, որը խորը կապեր ունի իր պատմական արմատների հետ, բայց միևնույն ժամանակ հայացքը հառած է դեպի ապագա։ I'd like to express gratitude Ցանկանայի to երախտագիտություն His հայտնել Eminence, Grand Imam of Al-Azhar, նույն սրբություն Dr. Ahmed Al-Tayeb, մեծն and His իմամ Holiness դոկտոր Ահմեդ Pope Ալ-Թայեբին Leo և նորին for their սրբություն Հռոմի contribution to պապին, the ովքեր interreligious աջակցում dialogue են միջկրոնական and their երկխոսությանը efforts և to bring ջանքեր civilizations գործադրում, որպեսզի close to each other. քաղաքակրթություններն ավելի մոտ դարձնեն I միմյանց։ also express gratitude Իսկ երախտագիտություն to եմ all հայտնում the նաև colleagues բոլոր who addressed գործընկերներին, their ովքեր kind messages to the ceremony, բարի once խոսք էին again հղել այս underlining the արարողության առթիվ, importance կրկին ընդգծելով, of թե peace որքան between կարևոր է Azerbaijan and խաղաղությունը Armenia, Ադրբեջանի և not only Հայաստանի միջև for և ոչ our two միայն մեր countries, երկու but երկրների for համար, broader region. այլ նաև ողջ We were at տարածաշրջանի։ war for more than 30 years. Մենք ավելի քան 30 տարի Now պատերազմի living in մեջ էինք, peace հիմա մենք ապրում ենք խաղաղության for մեջ։ 6 months. Արդեն 6 As I ամիս է։ said many times, Ինչպես we are բազմիցս եմ ասել, մենք սովորում ենք։ learning to live in peace. Սովորում ենք ապրել I can խաղաղության tell you մեջ։ it's a special feeling. Ես կարող եմ ասել, որ We դա never առանձնահատուկ lived in զգացողություն է։ peace Մենք երբեք չենք ապրել since we խաղաղության մեջ։ became independent. Անկախություն ձեռք And բերելուց ի we վեր։ are learning fast. Մենք արագ ենք սովորում։ So last 6 months Վերջին 6 since the historical ամիսներին summit in Washington, Վաշինգտոնում կայացած hosted by պատմական US գագաթնաժողովից President հետո, որը Donald Trump, հյուրընկալեց ԱՄՆ-ի նախագահ was Դոնալդ the Տրամպը, months of partnership, cooperation, գործընկերության, and movement համագործակցության towards միջոցով մենք long-lasting and շարժվում ենք eternal peace. տևական և մշտական I'd like խաղաղության also to ուղղությամբ։ Ես express կցանկանայի նաև gratitude to երախտագիտություն հայտնել President of United States, ԱՄՆ-ի Donald Trump, նախագահին Դոնալդ for his Տրամպին contribution to peace between Azerbaijan and Ադրբեջանի և Armenia. Հայաստանի միջև խաղաղությանը աջակցելու համար։ Նա եռակողմ գագաթնաժողով 8 August հյուրընկալեց 2025, 2025 թվականի օգոստոսի which 8-ին, resulted որի արդյունքում in initialing a peace նախաստորագրվեց agreement between Armenia and խաղաղության համաձայնագիրը Azerbaijan Հայաստանի և and Ադրբեջանի signing the միջև joint և declaration. ստորագրվեց համատեղ President հռչակագիր։ Trump also signed it Նախագահ Թրամփը as a նույնպես այն witness, ստորագրեց որպես thus վկա։ putting an end Այդ to a կերպ long-lasting, վերջ three-decade դնելով plus 3 տասնամյակ bloody, deadly երկար տևած conflict. արյունահեղ և մահաբեր These 6 months, հակամարտությանը։ as I Այս 6 said, ամիսներն, ինչպես ասացի, were very important for շատ development կարևոր էին of our զարգացման համար, մեր relations. We not հարաբերությունների only զարգացման համար։ lifted Մենք ոչ միայն restrictions on վերացրեցինք cargo սահմանափակումները transportation through բեռնափոխադրումների Azerbaijan համար to Armenia, Ադրբեջանի միջոցով but դեպի also Հայաստան, այլ started նաև սկսեցինք to export oil products to արտահանել Armenia. In other նավթային words, in these ապրանք 6 դեպի months, Հայաստան։ Այսինքն, այս 6 we ամիսների started ընթացքում մենք սկսել cooperation. ենք We are now համագործակցել։ increasing our trade Այժմ մենք relations. ավելացնում ենք մեր And this առևտրաշրջանառությունը morning I և met my առավոտյան ես Armenian colleague and we հանդիպեցի իմ discussed հայ how գործընկերոջ to հետ ու move մենք forward. քննարկեցինք ինչպես And առաջ definitely շարժվել և today's միանշանակ է, award որ այսօրվա ceremony and appreciation of մրցանակաբաշխությունը our և մեր efforts ջանքերի այս by this գնահատումը distinguished judging այսպիսի committee պատվարժան and all our դատավորների friends հանձնաժողովի և մեր is very բոլոր encouraging. բարեկամների կողմից շատ քաջալերող է։ I think that our example Կարծում եմ, որ should be մեր օրինակը, learned and օրինակից պետք է դասեր taken առնել, as a roadmap որպես for ճանապարհային those who are քարտեզ still at ընդունել war. նրանց Our համար, ովքեր դեռ example պատերազմում demonstrates են։ that peace is Մեր possible օրինակը ապացուցում է, որ despite խաղաղությունը long-lasting հնարավոր է, conflict, չնայած despite երկար տևած sufferings, հակամարտությանը, չնայած and տառապանքին despite և mutual չնայած untrust. Peace is փոխադարձ possible when there is a անվստահությանը։ strong Դա հնարավոր է, political երբ will կա from both ուժեղ sides քաղաքական կամք and when երկու this կողմերի մոտ, process և is երբ այս supported գործընթացին by friendly countries աջակցում են and բարեկամ by երկրները international community. և միջազգային And հանրությունը։ my last point Եվ իմ վերջին about ասելիքը this վերաբերում award է ceremony այս here in Abu Dhabi, I մրցանակաբաշխությանը, որն think այստեղ Աբու Դաբիում է it is կայանում։ symbolic Ես Այն խորհրդանշական եմ համարում, քանի որ բանակցությունների վերջին շրջափուլը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ տեղի ունեցավ այստեղ, նախորդ տարվա հուլիսին, Վաշինգտոնի պատմական գագաթնաժողովից միայն մեկ ամիս առաջ։ Այսինքն այստեղ Աբու Դաբիում մեր եղբայր Շեյխ Մոհամեդի աջակցությամբ մենք վերջնական համաձայնության եկանք խաղաղություն հաստատելու մասին եւ հետո այն պաշտոնական դարձրեցինք Վաշինգտոնում։ Այս խորհրդանշական պահն այսօր օդում թևածում է։ Ես կրկին երախտագիտություն եմ ուզում հայտնել բոլոր նրանց, ովքեր որոշում կայացրեցին մեզ հանձնել այս պատվաբեր մրցանակը, հեղինակավոր մրցանակը, եւ բոլոր նրանց, ովքեր մեզ օգնեցին հասնելու խաղաղության։ Շատ շնորհակալություն։